Ժառ կուսակցության հիմնադրի։ Տիկին Կարապետյան, կմանրամասնեք, ինչ պահանջով եք եկել գլխավոր դատախազության շենքի մոտ, ո՞րն է պահանջը ձեր։ Ակնհայտ էր, որ Հ1-ը երբևիցե չի ծառայել իր նպատակներին։ Մենք ակնհայտորեն տեսել ենք, որ Հ1-ը օգտագործվել է, հանրային հեռուստաընկերությունը օգտագործվել է բոլոր ժամանակներում քաղաքական նպատակահարմարության։ Բայց երբևիցե, բառացիորեն երբևիցե հակահայկական պրոյեկտներ Հ1-ով այսպիսի մեծ աջակցություն ու սատարում չեն եղել։ Երբեք ֆունդամենտալ իրավունքներ այս չափ խախտված չեն եղել, այսինքն խղճի ազատությունը, հա, առանձին կրոնական կազմակերպության հետ վերաբերմունքը երբեք բառացիորեն չի եղել, եւ մենք սա գնահատում ենք լրջագույն խնդիր։ Բազմաթիվ այլ խնդիրներ կան, կարծում եմ բոլորն են տեսել եթերներում, թե ինչպես են օրինակ ընդդիմադիրներին հնարավորություն չտալի խոսելու, նույն բանավեճերի ժամանակ ինչ պրոբլեմներ են ստեղծում։ Բազմաթիվ պրոբլեմներ կա, որտեղ Հ1-ը ուղղակի չի ելնում իր իսկ սահմանած պետության կողմից սահմանած օրենքներին, եւ սա անում է անպատիժ ընտրություններին ընդառաջ։ Ակնհայտ է, որ որևէ իրական ընդդիմադիր ուժ չի կարողանալու այս համակարգի մեջ որևիցե հնարավորություն ունենալ լսելի լինել, տեսանելի լինել, այսինքն սա օգտագործում են, բառացիորեն հրավիրում են մարդկանց, որոնք որ Նիկոլ Փաշինյանի մոլի երկրպագուներն են, ֆան կլուբն են, իրա հակաիրավական, հակապետական թեզերը տարածողներն են, եւ այս մարդիկ հետո հայտնվում են ԿՊ-ական ցուցակների մեջ։ Այսինքն ամբողջը այս կոչված ոնց է, անկողմնակալ էքսպերտների ցուցակն էլ կա սահմանած։ Ու սա պետք է ինչ-որ ձևի կանխել։ Բնականաբար մենք չենք ավարտելու միայն դատախազության դիմելով, որտեղ մենք կարծում ենք, որ կա, վստահ ենք, որ կա օրենքի խախտում։ Բնականաբար հույս էլ չենք կապում, որ իշխանությունները, ներկայիս գործող գլխավոր դատախազը արձագանք կտա, դրական պրոցես կունենանք, պարզ է, որ սա չի լինելու, բայց ունենալ իրավական պրոցես, սկսել իրավական պրոցես, սա շատ կարևոր ենք համարում, որովհետև մենք իրավական պետության կողմնակիցներ ենք, եւ զուգահեռաբար պիտի ասեմ, որ մենք այս նույն բովանդակությունը, այն ինչը մենք արձանագրել ենք, որովհետև մենք մոնիտորինգ ենք իրականացրել, եւ այդ մոնիտորինգի արդյունքում արձանագրված խնդիրները պիտի ներկայացնենք նաեւ միջազգային գործընկերներին, նաեւ դիվանագիտական կորպուսին, որովհետև այն աջակցությունը, հա, այն ներկայացումը, որ ցույց են տալիս մեզ իբր ժողովրդավարության բաստիոն, չգիտեմ, մարդու իրավունքները երբեք այս պաշտպանված չեն եղել, օրենքները այսքան պաշտպանված չեն եղել, դա մեղմ ասած կեղծիք է, դա իրականությանը չի համապատասխանում։ Տիկին Կարապետյան, ինչ եք կարծում, ընտրությունների նախաշեմին հանրային հեռուստաընկերությունը կփոխի իր մարտավարությունը այս բողոքը, այս խնդիրները բարձրաձայնելուց հետո։ Դա իրանց խնդիրն է լինելու, որովհետև ի վերջո երբևիցե իշխանությունը պիտի փոխվի, եւ մենք ունեցել ամբողջ աշխարհում իշխանությունները փոխվում են, եւ այն պաշտոնյաները, ովքեր իրավունք են խախտել, օրենք են խախտել, իրենք ուղղակի պիտի իմանան, որ անձնական պատասխանատվություն են կրելու։ Ստեղ արդեն լղոզելու տարբերակ չի լինելու։ Բոլորն էին մեղավոր, բոլոր լռողներն էին, այդպես չի լինում։ Կոնկրետ գործողության համար կոնկրետ մարդիկ են պատասխան տալու, եւ այդ կոնկրետ մարդիկ հենց հիմա հուսով եմ նաև լսում են, եւ սա վրեժխնդրության հարց չի, սա ինչ որ մեկին անպայման բանտում տեսնելու մոլուցք չի։ Սա հստակ պատկերացում է։ Ամեն մարդ իր տեղում պարտավորություն ունի եւ պարտավորություն այդ իր պրոցեսները վերահսկելու, կանոնակարգելու, գործող օրենքներին համարժեք եւ համապատասխան։ Չի կարելի թույլ տալ, որ երկիրը դառնա ուղղակի մի խմբակի, այսպես տրամադրության տակ։ Նորից եմ ասում, մենք միշտ ունեցել ենք տարաձայն բան, խնդիր, հա, միշտ ընդդիմադիրները ավելի քիչ ձայներ են ունեցել, միշտ իշխանական կողմը միշտ ավելի շատ է լուսաբանվել, դա շատ նորմալ պրոցես, նու նորմալ չի եղել, աննորմալ է եղել, բայց դա ինչ որտեղ բացատրություն կարող է ունենալ։ Բայց երբ որ հայ առաքելական եկեղեցու, որոնք մեծ մասն են կազմում հետևորդները, մեծ մասն են կազմում մեր ժողովրդի, այս մարդկանց իրավունքները խախտվում են այս աստիճանի, երբ որ հակասահմանադրական գործողությունները լուսաբանվում են Հ1-ով, եւ զուգահեռաբար, օրինակ, նվիրական տոները հայկական, որոնք Մայր Աթոռում են ընթանում, որևէ կերպ չեն լուսաբանվում, սա, գիտեք, անգամ բարոյական նորմերից դուրս է, հələ լավ, օրենքը էլ մի կողմ դրած, բարոյական նորմերից դուրս է։ Եւ այս ամեն ինչին պետք է կասեցում, մենք պիտի տանք մեր մոտեցումը, մենք պիտի ֆիքսենք մեր մոտեցումը։ Կա խնդիր, խնդիրը պիտի արձանագրվի։ Հետո ըստ այդմ գնահատական կտրվի նաև գլխավոր դատախազի գործողություններին, Հ1-ի համապատասխան պատասխանատուների գործողություններին, մնացած բոլորին։ Տիկին Կարապետյան, հանդիպում եք ունենալու, թե ուղղակի դիմում եք ներկայացնելու։ Առանձնապես ցանկություն չկա հանդիպելու, ավանդույթի համաձայն տուփի մեջ կփոխանցենք, որովհետև բան չկա խոսալու։ Եթե դատախազը իսկապես գլխավոր դատախազը Տիկին Վարդապետյան, իսկ ես պնդում եմ, որ ինքը ունի բավարար գիտելիքներ եւ հմտություններ հասկանալու համար, թե ինչ է տեղի ունենում, եթե չհասկացող լինենք, ասենք չհասկացող մարդ է, ինչ եք ուզում։ Բայց նա ի վիճակի է սա գնահատելու, ճշգրիտ գնահատելու, եւ եթե մինչեւ այս պահը չի պատկերացրել ինչում է իր գործառույթը եւ ինչ ինքը պիտի իրականացներ, հետեւաբար հանդիպելու տրամաբանություն էլ անկեղծ ասած չեմ տեսնում։ Եթերից օգտվելով եթերից, ասեմ Տիկին Վարդապետյան, բազմաթիվ գործեր կան, բազմաթիվ պրոցեսներ կան, միայն սրա մասին չի, էլի բազմաթիվ գործընկեր կազմակերպությունները, այլ կուսակցություններ դիմումներով դիմել են եւ արձագանք չի ստացել, սկսած սահմանազատումից վերջացրած տարբեր առանձին անհատների իրավունքների խախտումով եւ արձագանք չեն ստացել։ Սա չի կարող անպատասխան մնալ ուղղակի։ Եթե կարելի է, մեկ էլ մի հատ բան ավելացնեմ։ Ինչ ասելիք ունեք, իրենց նախաձեռնությամբ է այդ ամեն ինչը, թե որպես պետական կառույց թելադրանքով է այդ ամեն ինչը անում։ Գիտեք, նրանք, ովքեր համաձայն չեն վարած քաղաքականության հետ, համաձայն չեն այդ հանձնարարությունները կատարելու հետ, շատ հեշտ ձև կա։ Դիմում ես գրում, դուրս ես գալի աշխատանքից։ Դա լավագույն տարբերակն է։ Վախենում ես խոսել, որովհետև մտածում ես, որ քեզ էլ քո վերաբերյալ քրեական գործեր կհարուցվեն, հետապնդում կլինի։ Մի խոսի, բայց առնվազն գոնե մասնակից մի դարի այն հանցագործությունները, որոնք տեղի են ունենում հենց հիմա ամենօրվա ռեժիմով։ Եվ սա հենց իհարկե հիբրիդային պատերազմի հենց բնորոշ